3-2 առանցքային հեռախոսազանգ եղավ, առանցքային մեզ համար։ Ըստ ռուսական կողմի հայտարարության, հայկական կողմի նախաձեռնությամբ Նիկոլ Փաշինյանը զանգարել էր Վլադիմիր Պուտինին քննարկելու Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամին վերաբերող հարցերն ու զանգի ընթացքում կարևորել դրա հաղթահարման ուղղությամբ Ռուսաստանի Դաշնության կողմից անհրաժեշտ քայլերի իրականացումը։ Ասվում է, որ այդ համատեքստում անդրադարձ է կատարվել Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ առաքելության գործունեությանը։ Պուտինն ու Փաշինյանը, ըստ ռուսական կողմի հաղորդագրության, քննարկել են նոյեմբերի 9-ի ու դրան հաջորդող բոլոր համբովանդակ փաստաթղթերի իրականացվող դրույթների իրականացման հարցերը։ Վերջում ձևի համար նշվում է, թե կողմերը քննարկել են նաև հայ-ռուսական համագործակցության օրակարգային այլ հարցեր, թե ինչպիսի համագործակցության և ինչ օրակարգերի շուրջ չի նշվում։ Եվ այս զանգից հետո ստացվում է ևս մեկ հաղորդագրություն, բայց արդեն ռուս-ադրբեջանական բովանդակությամբ և արդեն ոչ ամենաբարձր մակարդակում։ Զրուցում են Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Լավրովն ու իր ադրբեջանցի գործընկեր, դաշնակից բարեկամ Բայրամովը։ Լավրովն այս զանգի ընթացքում հաստատում է իր պատրաստակամությունը Մոսկվայում կազմակերպել Ադրբեջանի և Հայաստանի արտգործնախարարների բանակցությունները և դրանց հերթական փուլը երկու երկրների միջև խաղաղության պայմանագրի նախագծի շուրջ։ Ասվում է, որ հունվարի 31-ին կայացած հեռախոսազանգում Սերգեյ Լավրովը և Ջեյհուն Բայրամովը չակերտներում շարունակել են Լաչինի միջանցքի շուրջ ստեղծված իրավիճակի կարգավորման ուղիների քննարկումը։ Ընդգծվել է Ադրբեջանա-Հայկական հարաբերությունների կարգավորման բոլոր ուղություններով ռիթմիկ աշխատանքի սահմանում է վերսկսման կարևորությունը Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների երկկողմ պայմանավորվածությունների հիման վրա մեջբերմանաբար։ Հետաքրքրական է, որ Լավրովը դրանից հետո չի զանգահարում Միրզոյանին, նույն առաջարկով ինչ զանգահարել էր Բայրամովին, այլ այդ երկկողմ հանդիպումը քննարկում է բացառապես ադրբեջանական կողմի հետ, և բացառապես ադրբեջանական կողմի հետ է խոսում, թե ինչի շուրջ պետք է երկկողմ հանդիպումը տեղի ունենա։ Իսկ հայկական հաղորդագրության տեսանկյունից ոչինչ չկա, Լավրովի զանգ չկա, չկա նաև հաղորդագրություն, որ հայկական կողմն է նման հրավեր ստացել և տպարություն է ստեղծում, որ այդ հրավերը եկել է արդեն Փաշինյան-Պուտին հեռախոսազանգի ժամանակ Պուտինի խողովակներով։ Զգացվում է, որ Լավրովն առանձնակի ցանկություն չունի զրուցել Միրզոյանի հետ, իսկ վերջինս էլ, ելնելով այդ պարզագույն ճշմարտությունից, անտեսում է Լավրովին ու չէ զանգում վերջինիս հրավերն ընդունելու կամ նրան Երևան հրավիրելու համար, բայց փաստաբանում է փաստ, որ Կրեմլը նպատակադրված է խոչընդոտել ամեն տեսակ արագության միջնորդություն Երևանի կրկին ներքաշելով Մոսկովյան ուղիղ ասած մութ բանակցային գործընթացի մեջ, որտեղ Հայաստանը խոշոր հաշվով շատ անելիք չունի, բացի ճնշումների ենթարկվելը։